նույնիսկ հանճարները հեքիաթներ ստեղծել չեն կարող։ Բայց հեքիաթների են ձգտում։ Հեքիաթաթերապիա։ Ամեն 3 շաբթի եւ 5 շաբթի մեր եթերում։ Մեր նախորդ հաղորդումների ընթացքում խոսել ենք ժամանակակից հեքիաթագիրների ու ժամանակակից հեքիաթի մասին։ Այսօր իմ զրուցակիցն է հեքիաթագետ Երևանի Պետական Համալսարանի դասախոս Նվարդ Վարդանյանը, ում հետ էլ պարզելու ենք, թե ինչ է բանահյուսական հեքիաթը, ինչ հետաքրքրություն է իրենից ներկայացնում եւ ինչ առանձնահատկություններ ունի։ Բարև ձեզ։ Իհարկե շատ հաճելի է, որ հեքիաթագիտական հեքիաթների նվիրված հաղորդում կա հատուկ եւ ես ծանոթ եմ ձեր նախորդ հաղորդումներին, շատ սիրով լսել եմ։ Ուրեմն ուզում եմ մեր ունկնդրի համար նախ պարզել, թե ինչ է հեքիաթը կամ ինչով է բանահյուսական հեքիաթը տարբերվում գրական հեքիաթից։ Այսօր իհարկե ասելով հեքիաթ, հիմնականում մարդիկ հասկանում են գրական հեքիաթը, հատկապես գրական հեքիաթի, այսինքն բանահյուսական հեքիաթի գրական մշակումները, նույնիսկ մեր ժողովրդական հեքիաթները ընթերցողին լայն դասարակության հայտնի են Թումանյանի, Աղայանի, մյուսների մշակումներով։ Այսինքն շատ քչերն են, որ ծանոթ են անմիջապես բանահյուսական հեքիաթներին։ Այնպես որ ուզում եմ պարզել նախ եւ առաջ, թե ինչ է բանահյուսական հեքիաթը։ Բանահյուսական հեքիաթը անմիջապես ժողովրդի մտքի արտահայտություն է։ Դա որ պատմություն ունի, եթե չասեմ հազարամյակների, սկիզբ է առնում դեռևս նախնադարից, ժողովրդական տեսերից, հավատալիքներից, կյանքից ու կենցաղից, մտքից ու հոգեբանությունից, աշխարհացքային փոփոխությունները, այդ բոլորը արտացոլում է եւ դարերով բանավոր կերպով հասնում է մեզ։ Եվ այժմ մենք հանդիսանում ենք մեր նախորդների բանավոր ավանդության կրողները։ Իհարկե պետք է ասեմ, որ այդ գործը այնքան էլ պատվով չենք կատարում, քանի որ այսօր շատ քչերն են, որ պատմում են հեքիաթներ, պատմում են բանահյուսություն, եւ նույնիսկ ես աշխատանքի բերումով բազմիցս եղել եմ գյուղերում հեքիաթներ գրառելու, պետք է ասեմ, որ շատ հազվադեպ է, որ կարելի է գտնել ասացողներ։ Նույնիսկ չեմ էլ ասում վարպետ ասացողներ, նույնիսկ սովորական հեքիաթի ասացողներ պատմելու դեպքում պատմում են իրապատում հեքիաթներ, ծավալով ավելի համառոտ, այսինքն այսօրվա մարդը ժամանակի տնտեսում հեքիաթներ պատմելիս փորձում է ավելի կարճ պատմություններ հեքիաթներ պատմել եւ ավելի իրական, ռեալիստական, ասես երգիտական բնույթի, իսկ երկարաշունչ հրաշապատում հեքիաթներ թերևս այսօր արդեն հազվադեպ կարելի է գտնել։ Իհարկե չի բացառվում այդպիսի գտնել։ Իսկ դա չի բացառվում, որ այսօրվա մարդը արդեն չունի այդ հրաշապատումի, այդ հրաշքի կարիքը, թե միշտ կա այդ հրաշքի, գուցե ժամանակակից մարդու պահանջներից է դա գալիս։ Հնարավոր է, որ դուք ճիշտ եք։ Ժամանակի ընթացքում մարդը վերանայում է իր արժեքները։ Ժամանակին նրա համար չարիքի սիմվոլը դևն էր, հետո չարիքի սիմվոլը դարավ սովորական հարուստ մարդը, այսինքն դա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ մարդը հրաշապատում հեքիաթից անցում կատարեց իրապատում հեքիաթի։ Այսօր արդեն երևի թե մարդուն ավելի հարազատ է իրապատում տեսակը։ Եվ շատ հետաքրքիր մի անեկդոտ կա, որտեղ անմիջապես մենք տեսնում ենք այդ հրաշապատումի ծաղրը, այսինքն ցանկացած բան, որին արդեն չեն հավատում, թե հավատացան փեմերում, սկսում են դրան ծաղրա նմանակել, ծիծաղել, թե ինչպես ենք դրան հավատում առաջ։ Եվ Դևի մասին մի անեկդոտ կա, հիմա շատ տարածված։ Հերոսը հանդիպում է Դևի աղբյուրի մոտ, դե դասական հեքիաթի հերոսը ինչ պետք է անի, պետք է անմիջապես սպանի նրան, չէ՞։ Բայց ահա տեսնում ենք, որ Դևը շատ միամիտ, շատ անկեղծ հարց է տալիս, բայց ես ինչ էի անում, ես այսպես աղբյուրի մոտ կանգնած ընկերուս էի սպասում։ Ուրեմն նույնիսկ չարիքի խորհրդանիշն է այսօր մի փոքր իմաստափոխվում, կարելի է ասել, սակայն ևս մի հանգամանք կա։ Այսօր տեխնիկական միջոցները զգալիորեն իրենց վրա են վերցրել բանահյուսության դերը, հեքիաթների դերը, հեքիաթասացության դերը։ Եթե նախկինում հայ ժողովրդի ամենասիրված զբաղմունքը, ժամանցի միջոցը, թոնրի շուրջը հավաքվել, գյուղական միջավայրերում հեքիաթներ պատմել օրեր շարունակ, իմիջիայլոց պետք է նշեմ, որ այդ ժամանակ հեքիաթը ոչ միայն մանուկների լսարանի սեփականություններ, այլև հենց մեծահասակների, և գյուղի տարեցները հավաքվում էին
էին օրեր շարունակ, ժամեր շարունակ, եւ դա նրանց համար ձմռան երկար ու ձիգ օրերին հանգստանալու, ժամանցի զվարճանալու լավագույն միջոցն էր։ Այսօր մենք ինչ ենք անում, կամ նույնիսկ գյուղացին ինչ է անում։ Իհարկե հեռուստատեսությունը, եթե չասեմ նույնիսկ համակարգիչը, երեխաների հարցում խլել է ժամանցի գործառույթը բանահյուսությունից, իսկ հեռուստատեսային այդ սերիալ կոչվածները նույն հեքիաթի ֆունկցիան են կատարում։ Այսինքն, դրանք օրեր շարունակ, նույնիսկ տարիներ շարունակ տևում են, յուրաքանչյուր մասը ավարտվում է ամենահետաքրքիր կետում, ճիշտ այնպես, ինչպես Շահրազադեի հեքիաթները կամ Գյուլնաստատի հեքիաթները, այնպես որ այսօր կարծես թե հեքիաթի գործառույթը իրենց վրա են վերցնում տեխնիկական միջոցները, և իհարկե գրական հեքիաթը այսօր գերակշռում է։ Այսօր գրական հեքիաթի տեսակը նույնիսկ ոչ թե մշակումը, այլ հեղինակային հեքիաթը։ Գեյշխում է, և հեքիաթի այսպես նոր սկզբունքներ են մշակվում, ավանդական թեմաները բոլորովին իմաստափոխվում են, կամ ուղղակի որպես սիմվոլներ են ծառայում ժամանակակից գրականության համար։ Այնուամենայնիվ, վերադառնանք այն հարցադրմանը, թե ինչ է իրենից ներկայացնում բանահյուսական հեքիաթը և ինչ առանձնահատկություններ ունի։ Պետք է ասեմ, որ բանահյուսական հեքիաթը գիտնականներին զբաղեցնում է բավական երկար ժամանակ և բազմաթիվ տեսանկյուններից ուսումնասիրման առարկա է հանդիսացել։ Դեռ Գրիմ եղբայրները, որոնք սկսեցին գրառել և տպագրել և ուսումնասիրել հեքիաթը, արդեն իսկ շատ հետաքրքիր ուղու վրա կանգնեցին։ Գրիմ եղբայրները հեքիաթներով սկսեցին զբաղվել նախ որպես ժողովրդագետներ, այսինքն դա հենց այն է, ինչ առումով որ հեքիաթը նախ եւ առաջ հետաքրքրություն ներկայացնում, որովհետեւ հեքիաթը ժողովրդական մտքի արդյունք է, եւ ուսումնասիրել հեքիաթի մասին, խոսել հեքիաթի մասին նշանակում է խոսել տվյալ ժողովրդի մասին, ժողովրդական աշխարհայացքի, հոգեբանության, կյանքի ու կենսագրության։ Գրիմ եղբայրները որպես ճշմարիտ հայրենասերներ ուսումնասիրում էին հեքիաթները, ուզում էին ցույց տալ նրանց հնությունը, ցույց տալ նրանց հիմքում ընկած առասպելները, և այդ միջոցով ցույց տալ գերմանացիների հնությունը որպես ազգություն։ Այսինքն նրանց դիտակետը, նրանց ելակետը հայրենասիրական էր, սակայն արդեն նրանք հեքիաթագիտության առումով բավական մեծ քայլ կատարեցին որպես առասպելաբաններ հանդես գալով։ Ուրեմն Գրիմներից առաջ իհարկե հեքիաթներ շատ էին պատմում։ Պատմում էին սիրով, դա ժամանցի լավագույն միջոց էր ասացի, սակայն հետաքրքիր է, որ ոչ մեկ չէր մտածում, որ դա կարող է դառնալ լուրջ գիտական քննության առարկա։ Այսօր ևս չէ, հեքիաթին շատերը վերաբերում են, դե դա ինչ ուսումնասիրելու բան է, չէ՞, առանձնապես, դա պատմում են, որտեվ հաճելի է, դա ամեն դեպքում սուտ պատմություն է, չէ՞, ըստ էության մարդիկ հենց հեքիաթ բառը իրենց խոսքում գործածում են սուտ իմաստով, որովհետև ասում են, ի՞նչ ես հեքիաթ պատմում, այսինքն ինչ է ստեր փչում։ Սակայն իհարկե հեքիաթը շատ ավելի ճշմարիտ է, և իր մեջ անցյալի ճշմարտություններ է թաքցնում։ Հեքիաթը նախկին իրականություն է, կամ նախկին մարդկանց երևակայական իրականությունը, այսինքն այն պատկերացումն է, որ հնում մարդ ունեցել է աշխարհի մասին, և այն ժամանակ, երբ մարդը արդեն ավելի իրական պատկերացումներ ունեցավ աշխարհի մասին, այդ հնագույն պատկերացումները վերածվեցին սուտ պատմություններին, որոնք արդեն պատմվեցին պարզապես հետաքրքրության զվարճանքի համար։ Երկրորդը, որ շատ հետաքրքրեց գիտնականներին, դա այն էր, որ գրառման պահից սկսած, այսինքն Գրիմներից հետո հեքիաթներ սկսեցին գրառել աշխարհի ամենատարբեր ծայրերում, հանկարծ պարզ դարձավ, որ աշխարհի բոլոր ժողովուրդները ունեն գրեթե նույն հեքիաթները։ Մի հանգամանք, որ պարզապես ցնցեց գիտնականներին, և շատերը փորձեցին գտնել դրա բացատրությունը, իսկապես որը կարող է լինել պատճառը։ Եվ ահա Թեոդոր Բենֆեի անունով մեկը թարգմանեց գերմաներեն «Պանչատանդրը» հնգամատյան հին հնդկական հեքիաթների և արակների ժողովածուն, մեր թվարկության առաջին դարում ստեղծված, և մի ուսումնասիրություն գրեց, ըստ որի իբրև թե ամբողջ աշխարհի ժողովուրդները իրենց հեքիաթները վերցրել են հենց Հնդկաստանից։ Եվ ահա Բենֆեյի այս տեսակետը իհարկե մի պես շատ մեծ խոսք էր, և բազմաթիվ գիտնականների հետաքրքրություն առաջացրեց, և եթե եղան հետևորդներ, եղան նաև հակառակ կարծիք ունեցողներ, և դա բնական է։ Իհարկե փոքրինչ ծայրահեղ էր Բենֆեյի պնդումը, և
շուտով առաջացավ եւս մեկ դպրոց, ֆիննական դպրոցը, որը ինչ որ չափով համաձայնելով Բենֆեի տեսությանը, այնուամենայնիվ փորձում էր գտնել թեև աշխարհի ժողովրդների հեքիաթների ընդհանրությունների պատճառ տեսում էր փոխհարությունների մեջ, բայց ոչ միայն Հնդկաստանից էր այդ փոխհարությունը կատարված ըստ այս դպրոցի ներկայացուցիչների, այլ տարբեր ժողովուրդներ իրարից փոխ էին առել հեքիաթներ եւ այսպես ընդհանրություն էր առաջ եկել եւ նրանք հավաքում էին բազմաթիվ ժողովուրդների հեքիաթներ, դրանք համեմատում էին իրար հետ, փորձելով այդ ճանապարհով բացահայտել, թե ո՞ր ժողովուրդն է որից փոխարել, այսինքն նրանք փորձում էին գտնել նախնական տարբերակը, որը իհարկե փոքրինչ անհավանական բան էր։ Այնուամենայնիվ, այս դպրոցը արդեն իսկ մեծ քայլ էր այն առումով, որ բազմաթիվ հեքիաթներ գրառվեցին եւ ստեղծվեցին դրանց ցանկեր, այսինքն նույնատիպ հեքիաթները դասակարգվեցին, եւ հենց այս դպրոցի շնորհիվ մենք այսօր ունենք հեքիաթային սյուժեների ուղեցույց, նշացանք։ Բանահյուսական հեքիաթի մասին Նվարդ Վարդանյանի հետ մեր զրույցի շարունակությունը լսեք հաջորդ հաղորդման ժամանակ։ Մինչ նոր հանդիպում։